որ դուք դահլիճը լքեք, մենք կկրակենք։ Հարգելի պատգամավորներ, հիմա փաստորեն դահլիճում այն մարդիկ են, ովքեր որ կազմակերպել են քվեարկությունը։ Հանձնաժողովին խնդրում եմ ևս մեկ անգամ հաշվարկել։ Ովքեր են կողմ։ Նախագահի ներկայացրած 2013 թվականի դեկտեմբերի 2-ին Երևանում ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության և Ռուսաստանի Դաշնության կառավարության միջև Հայաստանի Հանրապետությունում բնական կառավարման ժամանակ գների ձևակերպման համաձայնագիրը վավերացնելու մասին օրակարգի երրորդ հարց։ Քվեարկություն, ովքեր են կողմ։ Դեմ։ Դեմ նկուա։ Չունեմ։ 77 կողմ։ 77 կողմ, դեմ ձեռնպահ։ Թուղթը ստեղ տվեք։ Թուղթը իմ սեփականությունն է։ Հետ բերեք, հետ բերեք այդ թուղթը։ Բայց ինչ իրավունքով եք վերցնում, ով է։ Ձեզ թվում է չենք գրի, ձեզ թվում է չենք գրելու էլի։ Թող չեմ խաղ։ Կարող է չենք գրելու, աշխատում եք, չենք խաղում աշխատել։ Ներկայացուցիչ Հայաստանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության 2023 մասին Որ որ չի կարել։ Որ կարել։ Ո՞վ է բա տարել։ Ավակի ամաչում եմ։ Չգիտենք, մենք Դուք եք ով տարավ։ Դուք եք տարել։ Դուք եք տարել։ Նայ ստախոս եք փաստորեն։ Ձեռնպահ չունենք, 77 Խանգարում եք մեր աշխատանքին, իրավունք կա, որ տանում եք պաստառ։ Եթե ստեղ լրագրողներ են աշխատում, ինչ Ոնց ինչ է։ Դուք եկեք թողեք աշխատենք, մեր պաստառը հետ բերեք։ Չեք կարող աշխատել։ Լավ ենք անում, բոյկոտ։ Դա մեր աշխատանքն է։ Ոնց լավ չենք անում, ոնց Որ ժողովրդական երկիր է, մենք էլ սենց ենք արտահայտում մեր բողոքի ձևը։ Եթե դուք կարգը խանգարում եք, Չենք խանգարում մենք, դուք եք խանգարում։ Պաստառը կարգ չի խախտում։ Պաստառը կարգ չի խախտում։ Տվեք վայրկյան նորից Ես իմ գործով եմ զբաղվում։ Ինչ որ հիմա չեք կարող գրել։ Պաստառ, ուր ա մյուս պաստառ, ուր ա։ Չէ, պաստառ ունես, ուր ա, ուր ա։ Պաստառ Ներկայացեք, եթե կարելի է կներկայանաք։ Ներկայացեք, Ներկայացեք, հա։ Խնդրում եմ ներկայացեք։ Մեր պաստառ Ոչ մի ձևի դուրս չի եղել, դուք ձեր գործով զբաղվեք։ Մենք զբաղվում էինք, մենք չենք թողնում, արգելում ենք։ Ներեցեք, ներկայացեք, հա, եթե Ներկայացեք։ Կներկայանաք դուք։ Ներկայացեք, խնդրում ենք, ձեր անունը ազգանունը։ Ձեր անունը, ազգանունը և պատասխանատվությունը։ Դուք պարտավոր եք ներկայանալ, խնդրում եմ ներկայացեք։ Ձեր անունը ազգանունը Դուք լրագրողների նյուզրումում եք, դուք կարաք ներկայանաք ընդհանրապես, հասկանանք ով եք։ Օրինակ մենք երբ որ պահանջում են, մենք ներկայանում Ես ասեցի, ես ով եք։ Անուն ազգանուն։ Հանրապետության կարել։ Դուք ի պաշտոնե, ներողություն, ի պաշտոնե,